2021 թվականի մայիսի 11-ին Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ԱԱ-ի կողմից բեռնափոխադրող ընկերությանը հանձնված և Ճապոնիա ուղարկվող Արաքանիում հայտնաբերվել են երկու սրբապատկերներ, որոնց բաղադրության մեջ հայտնաբերվել է առանձնապես խոշոր չափերի մեթամֆետամին կրիստալ տեսակի թմրամիջոց։ Առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների մաքսանենգության և իրացնելու նպատակով ապօրինի շրջանառության դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով քնչական խմբի, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի ծառայողների արհեստավարժ գործողությունների առկա վարկածների ստուգման արդյունքում Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ՀԿ-ին պատկանող Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանում գտնվող բնակարաններից մեկում 2021 թվականի հունիսի 2-ին կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են ևս 3 նույնատիպ սրբապատկերներ, որոնց բաղադրության մեջ հայտնաբերվել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Արդյունքում պարզվել է, որ նշված թմրամիջոցները քողարկված ձևով սրբապատկերների բաղադրությանը խառնված վիճակում մաքսային հսկողությունից թաքցնելով 2021 թվականի մայիսին Իրանի Իսլամական Հանրապետությունից բեռնատարներով Հայաստանի Հանրապետություն են տեղափոխել Իրանի Իսլամական Հանրապետության մի շարք քաղաքացիներ, որոնք պատրաստվել են մաքսանենք ճանապարհով արտահանել Հայաստանի Հանրապետությունից։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից իրականացված քնչական և դատավարական համալիր միջոցառումների արդյունքում հայտնաբերված մետամֆետամին տեսակի առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի ընդհանուր քաշը կազմել է շուրջ 7 կիլոգրամ։ Նշված հանցագործությունների կատարման կասկածանքով ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քննվող քրեական գործի շրջանակներում ձերբակալվել, այնուհետև կալանավորվել են Իրանի Իսլամական Հանրապետության 4 քաղաքացիներ, հայտնաբերված սրբապատկերներն ուղարկվել են դատաքիմիական փորձաքննության, ձեռնարկվում են անհրաժեշտ դատավարական գործողություններ, դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետության տարածք թմրամիջոցների ապօրինի ներմուծման սխեմայում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։